ենք առանձնացրել եւ այսպես մենք տեսնում ենք, որ այս փուլում ինչ-որ հետեւողական արշավ է այլևս սկսվել Պաշտպանության նախկին նախարար Արշակ Կարապետյանի դեմ Սև լճի մասով նոր քրեական գործ են բացել կամ հինն են թարմացրել, հիմա դուք մի փոքր մանրամասներ կներկայացնեք, ինչ է տեղի ունենում այս մասով, մենք գիտենք, որ նաև համահայկական ճակատը ունի իր թեկնածուն Վաղարշապատի գալիք ընտրություններում, արդեն այս կիրակի լինելու են ընտրությունները, ասացիք նախնական զրույցում, որ եղել եք վերջերս ԿՊԱ-ական թեկնածու Արգիշտի Մեխակյանի հայրական գյուղում, որտեղ բառի բուն իմաստով մարդիկ ըստ էության չեն ընդունում այս տղային, բայց վախենում են, վախի մթնոլորտ կա։ Հիմա այս մանրամասներն նաև կհաղորդեք, համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ասեմ, որ այո, ինչ 2-3 օր առաջ լրատվամիջոցներով սկսեցին տարածել, այս իշխանությունը սկսեց տարածելը, որ Սև լճի հետ կապված իբր թե գեներալ մայոր Արշակ Կարապետյանը նահանջի հրաման ա տվել, ասել այդ դիրքը հանձնեք։ Ուրեմն դեպքը տեղի ա ունեցել ամսի 12-ին, մայիսի 12-ին, երբ թուրքերը ներխուժել են Սև լիճ, եւ մինչ այդ գեներալն ասել է գլխավոր շտաբի պետին, բանակային կորպուսի հրամանատարին եւ օպերատիվ վարչության պետին, ինչպես նաեւ պաշտպանության նախարարին տեղեկացրել է, որ պետք է ինչ-որ միջոցներ ձեռնարկենք, որպեսզի դրանց դուրս շպրտենք։ Սակայն քար լռություն ա եղել 3-4 հոգու կողմից, դրանք են գլխավոր շտաբի պետը, այդ ժամանակվա պաշտոն զբաղեցնող օպերատիվ վարչության պետը եւ պաշտպանության նախարարը, բանակային կորպուսի հրամանատարի հետ մեկտեղ։ Ամսի 14-ին, երբ գեներալը գնացել է 2 օր անց, 12-ից 14-ը ոչ մեկ, ոչ մի միջոց չի ձեռնարկել, 2 օր անց, երբ գեներալը գնացել է եւ ասել է, որ ինչ ա պետք անել, բայց արդեն ուշ ա եղել, եւ այս իշխանությունը փորձում է դրանով վարկաբեկի գեներալին, բայց չի ստացվի դա, հստակ ասում եմ։ Այդ դեպքում թող իրենք հարց առաջացնեն, գլխավոր շտաբի պետ, կորպուսի հրամանատար, ինչով եք զբաղվել, ընդ որում, երբ մարտական իրավիճակում է հայտնվում հրամանատարը, յուրաքանչյուր զորամասի հրամանատար ինքը ի զորու է ինքնուրույն որոշում կայացնի, ելնելով այդ իրադրությունից։ Իրենք մատը մատին չեն տվել, թողել են բացի թողի վիճակում է գտնվել, պաշտպանության նախարարը ընդհանրապես քայլ չի ձեռնարկել, գլխավոր շտաբի պետն ու օպերատիվ վարչության պետը նույնպես ոչ մի քայլ չեն ձեռնարկել եւ փորձեցին, որ այս ամենը բարդեն գեներալ Կարապետյանի վրա, անձ, որը երբևիցե անգամ միլիմետր չի թողել, որպեսզի հող հանձնեն կամ նահանջի հրաման երբևիցե չի տվել։ Ինչ վերաբերվում է մեր քարոզարշավին, այո, մենք գտնվել ենք Մեխակ Մեխակյանի, Արգիշտի Մեխակյանի, այսինքն իր պապայի այդ գյուղում, ժողովուրդը վախի մթնոլորտում էր գտնվում, ասում էին, այո, մենք մեր թեկնածուի կողմնակիցն են, բայց սակայն տեսախցիկների առջև չէին ուզում խոսեն, վախենում են, որովհետև գյուղը պահում են վախի մթնոլորտում։ Անգամ այնքան ամոթ է, երբ գնացինք Մեխակ Մեխակյանի շիրիմին, անգամ քարը մաքրած չէր։ Այդ տենց անտեսված գերեզման էր կարելի ասել, եւ ես զարմանում եմ, ոնց կարաս լինես ազգային հերոսի զոհված, առաջի պատերազմում զոհվածի որդի եւ քո ձայնը տաս այս դավաճաններին, այս հողատուներին, այս քպական թուրքերին, ոնց կարող ես Նաև մենք տեսնում ենք, որ իրենք փորձում են մեզ համոզել, որ խաղաղություն ենք բերել, հեսա տեսեք, առևտուր, ադրբեջանցիները գնան, գան, իրանք են գալու, մենք ենք գնալու, ու շնորհավորում եմ, որ բոլորիս կոմբիկեր են բերել։ Խնդրեմ, այս առանձնակերը խոսքը ցորենի մասին է, չորրորդ կարգի, եւ նաև ըստ էության ղազախական կողմից նաև եկավ ինֆորմացիա, որ ըստ էության թունավորված մինչև անգամ։ Խնդրեմ, այս մասով ձեր տեսակետը։ Այո, կոմբիկեր են բերել եւ առողջապահության հանձնաժողովի նախագահ Հունանյանը, ինչ այդ կոչեցյալը, ասում է, ինչի վրա եք զարմանում, չէ, որ մենք խոզ ենք ուտում, միս ենք ուտում, այդ նույն խոզն ու հավը, այդ նույն կերն են ուտում, այսինքն նայեք իրանք ինչ են համեմատում։ Հարցից ելնելով կխնդրեմ, դիմեմ ժողովրդին, որպեսզի ժողովուրդ ոտքի կանգնեք, մեզ արդեն անասունի տեղ են դնում, մեզ կոմբիկեր են կերցնում, մեզ իրենք փորձում են խաբեն այս ամեն ինչով եւ տանում են, որպեսզի ժողովուրդը, չգիտես, կթունավորվես, կապրի ժողովուրդը, չի ապրի, կընկնեն հիվանդանոցներ, հիվանդանոցներից հետո կասեն, չստացվեց փրկելը, կյանքը վտանգի տակ էր, բայց մեր բժիշկները ամեն ինչ արեցին եւ չփրկեցին, եւ իրենք այս կոմբիկերով փորձում են ասեն խաղաղության են գնում։ Իրենք մենակ կարում են լավ նկարներ անեն, քննիչներին հանձնարարեն, իհարկե ոչ բոլոր քննիչներին եւ ոչ բոլոր դատախազ դատավորներին, այն քննիչներին, որոնց ինչ որ բաներ են խոսք տալիս, ինչ որ ասում են պաշտոն կտան կամ ինչ որ գումարի դիմաց ասում են նկարի։ Նաև այդ ականատես ենք լինում, որ Խաչատրյան Արտակ կոչեցյալ կա, զինվորական քննչականում այդ հատուկ կարևորագույն գործերով քննիչ է, որը այս գործը Սև լճի հետ կապված նկարել է գեներալ-մայոր Արշակ Կարապետյանի վրա, բառից բուն իմաստով եմ ասում, նկարել է, չգիտես ինչի դիմաց, բայց այդ նկարչությունը երևի իր դեմքին կխզբզվի, այդ դեպքում եթե դու գործ էիր նկարում։ Բանակային կորպուսի հրամանատարին ինչի՞ չես անդրադարձել, երբ ինքը պատերազմի ժամանակ հող է հանձնել եւ որոշել եք իրեն դատեք։ Գեներալ Կարապետյանը, երբ պաշտպանության նախարար էր, փորձեց ասել, որ գեներալ է, եկեք չդատենք, ինչ որ մի այլ պատիժ տանք։ Բայց դեպքում իրեն խի չեք դատում, որը գնացել է հիմա հակառակ ցուցմունք է գրում։ Դատեիք գլխավոր շտաբի պետին անգործունեության համար, դատեիք ներկայիս չէ, այդ ժամանակվա պաշտպանության նախարարին դատեիք, Արտակ Խաչատրյան կոչեցյալ, բա դատեիր։ Անտեղի տեղ այդ ամբողջ Հայաստանը ծախեցին, Ղարաբաղը հանձնեցին, սաղ դիրքերը հանձնեցին, այսօր եկե ընկել են ինչ որ մի հատ Սև լճի դիրքի հետևից եւ որոշել են, որ այդ Սև լճի դիրքը հանձնել է չգիտես ինչի գեներալ-մայոր Արշակ Կարապետյանը։ Էլ ուրիշ բան չգիտեին, անցել են այդ դրան։ Ու այնքան ամոթ է, որ Արամ Զավենի Սարգսյանի ներկայացուցիչը, որը Վաղարշապատում ներկայացված է որպես քաղաքապետի թեկնածու, բանակ չծառայածը, բանակի նիգոդնիկը, կարա փորձի խոսա մարտական ուղի անցած գեներալի մասին եւ բարձր ասի ինքը հանձնել է այդ սև դիրքը, սկի դու անգամ այդ ճիճու, այդ սև լճի դիրքի տեղը չգիտես, դու անգամ քո սաղ կյանքով մեկ զինված ուժեր չես տեսել, զորամաս չես տեսել, դիրք չես տեսել, դու ոնց կարաս քեզանից լեզուդ անգնի քեզանից առաջ ու մեծ-մեծ պորոտախոս խոսաս։ Էս ենք մենք, այսօր էս ա ՔՊ-ն ներկայացնում, այլ ուրիշ բան ՔՊ-ն չի կարա ներկայացնի ամբողջը, եւ ես այսօր ասեմ ձեզ առավոտյան ականատես եղա, թե ինչպես են Վազգեն Սաղաթելյանին տանում, դուք պատկերացնում եք երկու լրագրող տղաների, ամբողջ ԱԱԾ-ն լցված, ամբողջ ԱԱԾ-ն լցված տանում են։ Ես զարմանում եմ, գուցե մարտական դիրքերը տեղափոխվել է Երևան քաղաք ու մենք տեղյակ չենք, որ մարտական бой без правил է գնում։ Ամբողջ օր առավոտյան արթնանում ես, սա սրան դանակահարեց, սա սրան սպանեց, սա նրան չգիտեմ ինչ արեց։ ԱԱԾ-ը գնացեք իրեր հետևից, գլուխը կախել են միջև։ Դանակահարություն է եղել, կամերաները ֆիքսել են տեսախցիկները, 3 օր է չեն գտնում բան, այդ Այո, իրանք ոչ թե չեն գտնում, իրանց ձեռնտու չի գտնելը։ Գլուխները կռացրել են այդ երկու տղաների։ Ես այնքան վստահ եմ, որ իրենց ծանուցեն կամ զանգեն, իրենք իրենց ոտքով գնալու են, այդ կատեգորիայի տղաներ են։ Ամբողջ այդ բակը լցվել է, փակել են, գլուխները կռացրած, երեխեք կան, հարևանի երեխեք կան, էս ինչ սենց վախի մթնոլորտ են, այս սենց վախեցած են եւ հետո ասում են ժողովրդավարական երկրում ենք ապրում։ Փորձում են հարձակում գործեն եկեղեցու վրա, երկար տարիներ, որ ամբողջ աշխարհով ճանաչված ենք եղել որպես քրիստոնյա, այսօր ինչ պետքա կրոն փոխենք, ինչ որ թուրքերի համար պետքա կրոն փոխեն, թող այս ցիգանսկի տաբրը հավաքվի ու ջանդնվի իրանց երկիր, Ադրբեջան կգնան, թե Թուրքիա կգնան, ուր ուզում են թող գնան, մաքրվեն ստեղից, այս ժողովուրդը հանգիստ ապրի։ Ամբողջ երկիրը պահում են վախի մթնոլորտում, բայց իրենք իրենցից ոչինչ չներկայացնելով։ Այդ նույնը կատարեցին նաև Գյումրի քաղաքապետի հետ կապված, 60 հոգով մի հիվանդի հետևից էին գնացել։ Հիվանդ ասելով ի նկատի ունեն, որ ինքը առողջական խնդիրներ ունի։ Եվ է գա կեսօր այդ մի այդքանով գա երկու լրագրող տղաների հետևից, խայտառակություն է, ու ինչի համար, որ չգիտես ինչ որ մեկը որոշել է, որ իրեն այնտեղ ինքը սպառնալիք է տեսել։ Ամբողջ օրը ժողովրդին սպառնում եք, ամբողջ օրը ժողովրդին վախացնում եք, բա ձեզ ով պետք է անդրադառնա։ Քննիչներին տալիս եք, նկարեք, նկարեք, այդ քննիչներին ես ասում եմ, նաև մեր առաջնորդը իր հարցազրույցում անդրադարձավ, որ թող զգուշ լինեն, կյանքի բումերանգը անպայման գործելու է, պարտադիր կերպով գործելու է, որպեսզի իրանք իմանան այդ ինչը նկարել են, դա իրենց երեսին է խզբզվելու, այդ քարտեզը իրենց երեսին է խզբզվելու։ Եվ այն գեներալից հետո, ովքեր այս Սև լճի հետ կապված ցուցմունքներ են տվել, գրել են, դա էլ է հակառակ ազդեցություն ունենալու։ Բանակային կորպուսի հրամանատար, երբ որ դու գնում գրում էիր, դու չէիր մտածում, որ առաջի հանձնողը դու ես, առաջի մեղավորը դու ես, գլխավոր շտաբի պետ։ Երբ որ դուք ինչ որ մի գործունեություն ձեռնարկեք, նոր կարող էիք ինչ որ չափ մեղադրեք, բայց ընդ որում ասեմ ձեզ, հայտարարում եմ բանավոր հրամանի, առաջինը բանակային կորպուսի հրամանատարին պետքա դատեն, որ զինված ուժերում բանավոր հրաման այն է մարտական դիրքերի հետ կապված գոյություն չունի։ Եվ գլխավոր շտաբի պետի տեղակալը, երբ իրեն բանավոր հրաման է տալի, բա դու քանի գլխան ես, որ անցնես գլխավոր շտաբի պետի գլխից թռնես եւ իբր թե կատարես այդ բանավոր հրամանը, առաջինը իրեն թող այդ նույն Խաչատրյան Արտակը գնա գործ հարուցի, որ բանավոր հրաման է կատարել, եթե իհարկե այդ հրամանը եղել է։ Զինված ուժերում թող բոլոր իրենց ուղեղին տեղ անեն, բանավոր հրաման գոյություն չունի։ Գոյություն ունի միայն գրավոր հրաման, առավել ևս մարտական հերթապահության, մարտական դիրքերի հետ կապված, այնտեղ որտեղ կա մարտական բառ, այդտեղ ընդհանրապես բանավոր հրաման չի լինում։ Ու զարմանում ես, ակադեմիա ավարտած բանակային կորպուսի հրամանատար, գլխավոր շտաբի պետ, օպերատիվ վարչության պետ, պաշտպանության այդ ժամանակվա նախարար, ակադեմիաներ ավարտած բարձրաստիճան սպաներ եք եւ բանավոր հրամանի հիմքի վրա եք, ընդամենը ուղղակի մարդու ծիծաղ է գալի իրենց նկարած գործից։ Եվ քանի որ խոսեցիք այո այս բռնաճնշումներից, ձեր կոչը վաղաշաբաթում չվախենալ, շարունակել պայքարել, չընկրկել եւ իրական ընդդիմությունը պետք է հաղթի ըստ էության։ Այո, ես կոչ եմ անում նաև պայստազորի սպաներին, կրկին կոչ եմ անում միանան, ընտրեն պայստազորի սպային, չվախենան ոչ մեկից, եւ ես ձեզ ասեմ, որ այս վախի մթնոլորտը չի լինելու, իրանք ինչքան է ժողովրդին վախենան, իրանք մի վախեցնում են ինչի համար, որտեւ իրանք հասկանում են, որ իրենք արդեն ձեն չունեն, արդեն սպառված են իրենք, եւ թույլ տվեք եթերից, քանի որ եթերում եմ, ասեմ, որ մեր երկրի ղեկավարը լինելու է գեներալ-մայոր Արշակ Կարապետյանը, թող այդ ՔՊ-ն իրենց ուղեղներին տեղ անի, եւ ես ձեզ ասեմ, մի հատ մեջբերում բերեմ, երեկ այդ իրենց այդ Արամ Զավենչի թեկնածուն այդ Հարութիկ Մկրտչյանն ա, թե ինչ ա, երևի Կիրաբակում իրան չեն ճանաչում, ասեց ՔՊ-ն նստելու, այո, ինքը շատ ճիշտ արտահայտություն արեց, ՔՊ-ն նստելու է։ Դե հիմա թող իրանք դրա մասին մտածեն։